Պարոն Սարգսյան, ձեր եղբայրը խուսափեց որոշ հարցերից Արցախի մասով։ Օրինակ, ես իրեն հարցրի, Վազգենը ազատագրել է Արցախը, որ այսօր հանձնեցին այս իշխանությունը, ինքը խուսափեց պատասխանել, չասաց ազատագրել է թե ոչ։ Ես վստահ եմ, դուք չեք խուսափի։ Ինձ հետաքրքիր է, դուք ինչ զգացողություն ունեցաք։ Ի վերջո, այստեղ նաև ներկա են իշխանության ներկայացուցիչներ, որոնք հանձնեցին Վազգենի ազատագրած Արցախը, ինչը ցավ է բոլորիս համար։ Քո համար ցավ է։ Իհարկե, բոլորիս համար է ցավ։ Իմ համար հազարապատիկ ցավ է։ Բնականաբար։ Ուրիշ։ Ուր ես տանում, խոսքդ ասա, միանգամից երեսիս ասա, պատասխանում։ Ուղիղ ձեր երեսին աչքերին նայում եմ։ Համար միանշանակ ցավ է, իհարկե ցավ է։ Ոչ միայն Վազգենի համար, այլ ինձ համար, որովհետև կռվով անցած, պատերազմ անցած մարդ եմ ես։ Իմ ընկերների դիակները մնացել են այնտեղ։ Իմ ուսերի վրա կրած վերած իմ ընկերների թափած արյունը զրոյացավ, դարձավ զրո։ Ինչու են խուսափում մարդիկ ասել իրականությունը։ Չգիտեմ։ Կորցրել են մեր ամբողջ այդ ունեցվածքը։ Այսինքն առաջի մեր արցախյան պատերազմի ամբողջ ընթացքը, որը որ մենք տարանք եւ փառքով պատմով 30 տարի ապրեցինք, այսօր այդ ամբողջ չունենք այդ ամենը։ Ձեզ մոտ այդ հարցերը առաջացել են իշխանության ներկայացուցիչների, երբևէ շփվել եք այս տարիներին, վերջին տարիներին, որ ուղղեք, ասեք, ինչ եղավ, ինչու հանձնեցիք եղբորս ազատագրած Արցախը։ Ուրեմն պատասխանում եմ վերջինը քեզ, ինձ հարց չկաս։ Լավ։ Որևիցե իշխանությունների, որևիցե մեկի հետ ոչ շփվում եմ, ոչ շփվել եմ, ոչ էլ պատրաստվում եմ շփվելու եւ այդ հարցը ներկայացնելու։ Բավարարված ես։ Չգիտեմ ինչ եք տենց ագրեսիվ պատասխանում, բայց այո, այս մասով որ բավարարված եմ։ Մի 200 հոգի տեսել եմ այս տարիների ընթացքում։ Իմ նման ինչպիսին են, պարոն։ Այն որ բզբզում են ինչ-որ բան պոկելու առումով։ Ինչ որ վիրավորական ենթատեքստ եք բան, որը հաճելի չի, դրա համար եկեք չշարունակենք, պարոն Սարգսյան։ Ես մյուս անգամ դժվար տեսնեմ ձեզ։ Իհարկե, որտեղ ես դուր չեմ գալի, խուսափում եմ։ Այն տեսակ մարդկանցից, որոնք դες դառը հայացքով նայում են աչքերիս մեջ ու բզում են ինչ-որ բան ստանալու համար։ Չգիտեմ իմ հայացքի մեջ որտեղ։ Քո իմիջը բարձրացել։ Բայց դրանով ավելի բաց ես դարձել։ Դա ձեր գնահատականն է, պարոն Սարգսյան։ Էդ էլ քո գնահատականն է։ Մատով մի խոսեք, խնդրում եմ, դա ձեր գնահատականն է, խնդիր չկա։ Իմ իմիջը բարձրանալու կամ իջեցնելու խնդիր չունեմ, կարիք չունեմ ես։ Ցտեսություն։ Ցտեսություն։